Ջուջևան համայնքի խմելու ջրի համակարգը նամաշ է, ջրի կորուստն էլ մեծ։ Ամռան ամիսներին բնակիչները խմելու ջուր կարելի ասել ընդհանրապես չեն ունենում։ Հայաստանում Ճապոնիայի դեսպանատունը որոշել է աջակցել Հայաստանի սահմանամերձ համայնքներին և 80,000 դոլարի չափով դրամաշնոր կհատկացնի Ջուջևանի ջրամատակարարման ցանցի կառուցմանը։ Այս պայմաններությամբ ցանցը հին է, բայց ժամանակավոր խմելու ջրով ապահովված է համայնքի բնակչության մոտ 27%-ը։ Ճապոնիայի դեսպանատան ուշադրության կենտրոնում է նաև Մեղրի համայնքը։ Քաղաքում գործող միակ մանկապարտեզը ձմռանը ջերուցվում էր վառելափայտով։ Ճապոնական դրամաշնորներից մեկն էլ կուղվի համայնքային մանկապարտեզում արևային էներգիայով ջերուցման համակարգի տեղադրմանը։ Ինքը մատակարարել արևային էներգիա և տաք ջուր, որը նաև թույլ կտա մեզ օգտագործել ինչպես նաև ջերուցում տարված սուրտ եղանակների նաև ջերուցում օգտագործել։ Շատ ծրագրեր ենք իրականացնելու Հայաստանում, բայց նպատակ ենք դրել մեր աջակցությունն ուղղել տարածքային զարգացմանը։ Հայաստանի ապագան հենց այդ ծրագրերից է կախված։ Ճապոնիան աջակցում է Հայաստանին տարերային աղետների, արտակարգ իրավիճակների կանխարգելման հարցում, տրամադրելով տեխնիկական միջոցներ։ Երկու երկրների տարբեր գերատեսչությունների աշխատակիցներ փորձի փոխանակման, վերապատրաստման համար դասընթացների են մասնակցում Հայաստանում և Ճապոնիայում։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ԺԱՄ լրատվական։